Ռազմապազայի բոլոր ռազմակայանները, զորանոցներ դրանք Գյումրիում առնվազն 5-ն են։ Ինչը նշանակում հատուկ հսկողություն, բոլոր շրջագծերով, հատուկ իրավապահների միջոցով, արգելապատնեշների, փշալարերի հատուկ պաշտպանական միջոցով առնել ձեռնարկել, ինժեներական կառույցներ եւ այլն, որոնցով պիտի դրսից նույնպես արգելապատվի զորամասի ելումուտը ոչ սահմանված տեղերից, սահմանված տեղերը սրանք են, ինչպես գիտեք, իսկ ճանցագրային կետն է, կամ ԿՊՏ-ն ասում իրենք։ Այդ արգելա պատնեշների կամ արգելակի գոտիների ստեղծելու հետ մեկտեղ մենք պահանջում ենք տեսահսկման համակարգ ներդնել բոլոր այս զորամասերի շրջագծով։ Դուք գիտեք, հարակաչապերի և տեսախցիկների պարագան Հայաստանի ճանապարհներին մենք համարում ենք, որ վաղուց ժամանակն է այս ամբողջ շրջագիծը հսկող տեսախցիկներ տեղավորել, որոնք պիտի ազդանշանները հավաքեն մեկ հսկիչ կայանում, հսկիչ կենտրոնում, որտեղ պիտի ուշադրությամբ օր ու գիշեր հսկվի, թե ինչ չարտոնված ելումուտ կա, այսինքն այս պարիսպներից մեկը թռավ գնաց ինչ-որ մի տեղում, պիտի որ դա արձանագրվի։ Լրացուցիչ հսկողություն սահմանել նաև Հայաստանի Հանրապետության իրավապահների կողմից։ Դուք տեսել եք, որ հա իրենց ինձ ծառայողները մտնում ելնում են բազ ներսում անցագրային ինչ-որ ռեժիմ է, իրենք են հսկում, իրենց մարդկանց դուրս եկող մնացող։ Մենք առաջարկում ենք փաստորեն կրկնակի հսկողության տակ առնել այս զորամասերը, այստեղ նույնպես ունենալ մեր իրավապահներից ոստիկանների, ճանապարհային ոստիկանների, չգիտեմ, մեքենաների համար, գուցե ռազմական ոստիկանությունից, որ երբ ներսից որևէ մեկ արտոնությամբ դուրս գա, այդ մարդը մեր իրավապահների կողմից նույնպես հաշվառվի կամ գրանցվի կամ հսկողության տակ առնել։ Եթե առանց արտոնման որևէ մեկը ստեղից է դուրս գալիս կամ պարիսպներից է թռնում ինչ-որ մի բան է լինում, մինչև այդ մարդուն հայտնաբերելը անհապաղ հարկավոր է ժողովրդին իրազեկել այդ մասին, տեղական լրատվամիջոցներ կան, ինտերնետ կան, տագնապի նման մի բան, եւ ես համոզվում ունեմ, որ եթե նման ազդարարում լիներ 4 տարի առաջ, ավետիսյանների դժբախտությունը գուցե եւ հնարավոր լիներ կանխել։ Գիշերը ժամը 2-ն հասկանալի ներմակով փախելից երեք ժամ ուտի նոր մեր իրավապահների տեղակայությունը հուսալման զորամասի հրամանատարական կազմը հավանաբար 5-6 ժամ մտածում են, որ իրենք իրենց ուժերով կգտնեն, կարիք չկա տեղյակ պահել Հայաստանի իշխանություններին, այս այլանդակ պրակտիկայի վերջը պիտի տա։ Ռազմապազայի պայմանագրային զինծառայողների ազատ բնակեցման տարածքներում լինի հատուկ ոստիկանական կամ ճանապարհային ներդրում, ռազմական ոստիկանության հսկողություն։ Դուք գիտեք, որ ժամկետային զինծառայողները ներսում են, այս կազարմաներում են քնում ելնում, իսկ պայմանագրային զինծառայողները իրավունք ունեն իրենց ընտանիքներով կամ առանց ընտանիքների բնակվել որտեղ կամենան։ Մեծամասամբ իհարկե նրանք բնակվում են Գյումրու այսպես կոչված ռազմական զինվորական թաղամասում կամ 8-րդ թաղամասում, բայց այնտեղ բնակությունը խառն է հայ բնակչության կամ այլ բնակչության հետ, այսինքն ազատ ելումուտ կա։ Մենք պահանջում ենք, որ այնտեղ անպայման նաև Հայաստանի կողմից ոստիկանական կամ ռազմական ոստիկանության հսկողություն լինի, պարեկային խմբեր, որոնք ունի դիշեր, չգիտեմ, ուզի թաղային ինչ-որ ոստիկանության մի կայան ստեղծվի, որտեղից անպայման հսկվի, թե թեր ինչ վիճակ է։ Ծեծված Ջուլետա Ղուկասյանի մասին է, բոլորը տեղյակ ստաբուտկա թաղամասում դեկտեմբերի 2-ին Իգին այնպես էր ծեծվել, որ հիվանդանոցում մահացել է ըստ հրապարակված տեղեկությունների, Եվ նախնական տեղեկություններով Անդրեյ Ռազգիլդյայ ազգանշատ խորհրդանշական է։ Կոչը հետևյալն է, թե բազա ձեր գազաններին պահեք վանդակներում, մենք դրանց համար պատասխանատու չենք։ Կոչը եւ ռուսերեն է եւ հայերեն, այս ամբողջը պիկետի մասնակիցները կփորձեն իրենց պարիսպներին, ընդեղ հայ ու ռուս, չգիտեմ, բարեկամության ցուցատախտակներ կան, ինչեր կան, ցամեք եւ ռուսը պահանջագիրն է։
նման պահանջագրեր մենք ունեցել ենք 4 տարի առաջ Ավետիսյանների սպանությունից անմիջապես հետո, դրանց բովանդակությունը ուղղակի վերամշակվել է հաշվի առնելով անցած իրադարձությունները։ Պահանջագիրը երկու ուղղություն ունի, մեկը Հայաստանի Հանրապետության իշխանություններին է ուղված, մի բլոկը, մյուս բլոկը ուղված է Ռուսաստանի Դաշնության իշխանություններին։ Սա նախագիծ է իհարկե, պիկետի մասնակիցները կքննարկեն և կտեսնեն ինչ-որ բաներ կարող է փոխվել այստեղ, կամ չփոխվել, հա, և պահանջագրի վերջում առաջարկություններ կան նաև ուղված ժողովրդին։ Պահանջագրի մեջ Հայաստանի իշխանություններից պահանջվում է հետևյալը, առաջինը. Ջուլետա Ղուկասյանի նկատմամբ կիրառած մահացու ծեծի գործող մեղադրյալին և հնարավոր այլ մեղադրյալների ջանքերներ դնել Հայաստանի իշխանություններին փոխանցելու և բարեխիղճ քննություն անցկացնելու համար։ Ինչպես հիշում եք, եւ 4 տարի առաջ եւ 1 ամիս առաջ Հայաստանի Հանրապետության գլխավոր տվյալախազները իրենց կարծիքով օրենսդրության մեջ եղած ինչ-ինչ հակասությունները սկսեցին մեկնաբանել Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահության գործագետների վերլուծություններով և բացադրություններով այս ռազմաբազայի մասին համաձայնագրերը նման փոխանցում չեն նախատեսում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացու ու քաղաքացիների սպանության մեջ մեղադրվողները, մանավանդ այդ հանցագործությունները տեղի են ունեցել ոչ թե զորամասի ներսում, այլ դրսում, թեպետ զորամասի ներսն էլ է Հայաստանի Հանրապետության տարածքը, հստակ դա իմացեք, պետք է լինեն Հայաստանի իրավապահների հսկողության տակ, Հայաստանի արդարադատությունը պիտի իրականացնի ամբողջ նախաքննությունը, հետաքննությունը, դատավարությունը և այլն։